Բելարուսները ելել են Ուկրաինայի մտարիերկայ զինալների ամենահայտնի կոնտինգենտներից մեկը։ Բելարուսի կամավորները նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի ռեժիմի հակառակորդները ուկրաինական ուժերի կողքին կռվում են 2014 թվականից։ Երբ Ռուսաստանը փետրվարի 24-ին ու ներխուժեց Ուկրաինա, հարյուրավոր Բելարուսներ որոշեցին միանալ կռվին, զೇವավորելով Կաստուշկալինովսկի ցունդը։ 1863 թվականին Ռուսական կայսրության դեմ ապստամբություն նախաձեռնած Բելարուս գրողի եւ հեղափոխականի անունը գրող կամավորական ցունդը բացկացած է մի քանի 100 մարտիկներից։ Գندում շատերը ներկայանում են մականուններով, վախենալով իրենց եւ իրենց ընտանիքների դեմ հաշվեհարդար տեսնելուց։ Գնդի ղեկավարները կարծում են, որ իրենց դերն օկնել է Ուկրաինային պայքարել ազատ Белорусы, якія лішу што зараз. Ուկրաինան գտնվում է զգայուն դիրքում։ Բելարուսները, ովքեր կարծում են, որ Ուկրաինան տարապում է, գալիս են այստեղ եւ զենք դարձնում։ Նրանք ցորցով ծույց են տալիս, որ Ուկրաինան օկնության քարիք ունի հիմա։ Իմ գնդին միացած տղաները կարծում են, որ Ուկրաինան պետք է ազատվի Պուտինից եւ որ Բելարուսը պետք է դեր ասլինի Պուտինի եւ Լուկաշենկոյի ագրեսիայից։ Ոստի ես կարծում եմ, որ սա Բելարուսական նոր բանակի հիմքն է։ Э потому я меркую так, это основа будущей армии Республики Беларусь. Հրամանատարը ով ծառայել է Ուկրաինական Ազով գումարտակում 2015-16 թվականներին, Ամերիկայի ձայնին ասել է, որ կանգնելով Ուկրաինացիների կողքին, նրանք ոչ միայն օգնում են Ուկրաինային, այլև պայքարում են սեփական երկրի ազատության համար, որը թեև անկախ է, բայց Ռուսաստանի մերձավոր դաշնակիցն է համբարձակ զբաղեցված տարածք։ Բելարուսը զբաղած վածը մշակույթը ոչնչացվածը լեզուն ոչնչացվում է։ Մեր ծնողաբաժանումով փորձում ենք վերակառուցել մշակույթը եւ լեզուն։ Եվ գլխավորը որ մենք ցանկանայինք ցույց տալ, որ իսկական բելարուսներ գոյություն ունեն։ Նրանք այստեղ են օգնում են։ Մեզ նման շատերը դեռ կան Բելարուսում, բայց նրանք ճնշված են ռեժիմի կողմից։ Զորամիավորման բոլոր անդամները հասկանում են իրենց դերը։ Միրեկ մականունով զինվորը ծառայել է Բելարոսի ներքին գործերի նախարարության ուժերում, ոչ թե 2020 թվականի բողոքի շարժումը։ Բողոքի օրինալի ճնշումից հետո նա հաշվացել է, որ այլևս չի կարող ծառայել Լուկաշենկոյի կառավարությանը։ Այժմ նա Կալինովսկու գəndում է պատրաստվում է մեկնել առաջնագիծ։ Իս նայես տամի։ Կարգինական օ블릿վացի զինվորական մարզից ու դաշտում մարզում է զինորներին համոզվելով որ նրանք պատրաստ են իրական մարտի։ Նա ասում է որ այդտեղ է ռուսների պատճառով իր ընտանիքի տառապանքների դիմաց վրեժ լուծելու համար։ Իմ ապապիկների եւ տատիկներին ուղարկել են Սիբիրում գտնվող գուլակ։ Եկել է հաтуցման ժամը, այսպիսով դա իմ պատերազմն է, իմ ընտանիքի, իմ հարավանների համարը, որովհետեւ այս պատերազմը կարող է հասնել մեր դռներին, եթե ոչ հիմա, ցույց ավելի ուշ, մենք հիմա հնարավորությունն են կանգնացնել Պուտինին այստեղ to stop him here Գնդի շատ մարդիկներ կարծում են, որ Ուկրաինական հաղթանակն ի վերջո կբերի նրան, որ կունենան Ռուսաստանի ազդեցությունից ազատ Բելառուս։ Ուկրաինայի ազգային անվտանգության եւ պաշտպանության խորհրդի քարտուղար Օլեքսի Դանիելովի խոսքով Ուկրաինայի կառավարությունը ճանաչում է եւ նպաստում օտար երկայ գյուհայինների ներդرمانը։ Ես երախտապարտ եմ վ라ցիներին, ովքեր կրկում են մեր տարածքում մոլդովացներին եւ Բելառուսներին։ Այս պայքարում մեզ օգնում են ներկայումս Ռուսաստանի Դաշնության կողմից օկուպացված բոլոր եր Նրանք դիտակցում են, որ պայքարում են ոչ միայն ինքեր, այլև իրենց ազատության համար։ Հենց պատերազմն ավարտվի, հավելում են, բոլոր նշված երկրները լիովին կազատվեն ռուսական ազդեցությունից եւ վերջնականապես կդառնան Եվրոպայի մաս, որին նրանք պատկանում են։